Համաձայն ավելացած արժեքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 6-րդ հոդվածի ավելացած արժեքի հարկով հարկվող գործակներին համարվում ապրանքների մատակարարումը, որն իրականացվում է ապրանքների այդ թվում արտադրանքի և անշարժ գույքի սեփականության իրավունքը որևէ ձևով կատարվող հատուցման դիմաց այլ անձի փոխանցելու միջոցով։ Այսպես, անհաձեռնարկատեր չհանդիսացող ֆիզիկական անձի կողմից իրականացված գործակները համարվում են ապրանքի մատակարարում այն դեպքերում, երբ մեկ օրացույցային տարվա ընթացքում երկու և ավելի թվով անգամ անձի սեփականությունը կամ ընդհանուր սեփականությունը հանդիսացող նույն տեսակի գույք է ձեռք բերել։ Օրենսդրին այդպիսի պայման է սահմանել հետևյալ գույքի տեսակների դեպքում։ Բնակարանի, առանձնատան, այդ թվում անավարտ, կիսակառույց, անձնական օգտագործման ավտոմեքենայի, գյուղատնտեսական նշանակության կամ բնակավայրերի հողերի ավտոտնակի համար։ Բացի այդ, որևէ ձևով կատարվող հատուցման դիմաց գույքի օտարման դեպքում ապրանքի մատակարարում է համարվում այս ժամանակահատվածում երկրորդ և ավելի թվով նույն տեսակի գույքի օտարումը, եթե օտարումը կատարվում է տվյալ գույքի ձեռքբերմանը հաջորդող մեկ տարին չգերազանցող ժամանակահատվածում։